2008-ի մարտի 1-ին բանակը, ոստիկանությունն ու ուժային կառույցները առանց օրինական հիմքի ներգրավվել են քաղաքական բռնաճնշումների մեջ, տապալվել է սահմանադրական կարգը, ազգային ժողովը հետին թվով քվեարկել է այդ հակասահմանադրական որոշումների օգտին, դատախազությունը, դատարանները տարիներ շարունակ փակել կամ քողարկել են գործերը։ Այս ֆոնին ասել, որ հաջորդ խորհրդարանում չպետք է լինեն Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին առաջնորդած քաղաքական ուժերը, իհարկե ճիշտ է եւ մենք աջակցում ենք այդ հայտարարությունը, բայց իրավաքաղաքական առումով չափազանց անբավարար ենք համարում։ Դրան պիտի հաջորդեն կոնկրետ գործողություններ եւ այս քաղաքական մարմինը պիտի զբաղվի առաջին հերթին դրանով։ Եթե դա չի ամրագրվում օրենքով, եթե մենք չենք ստեղծում լյուստրացիոն մեխանիզմ, այդ խոսքը մնում է ցանկություն, ոչ թե պետության կամք։